Հանրապետությունում մեքենաների թիվն օրեցօր ավելանում է, սակայն բոլորը չէ, որ ավտոտնակ ունեն։ Մարդիկ ստիպված մեքենան կանգնեցնում են բակում կամ փողոցում, ինչից էլ հանցավոր տարերը երբեմն օգտվում են։ Այդ պատճառով հատկապես գիշերային ժամերին շրջագայելիս պարեկային խմբերը բակերում առավել զգոն և ուշադիր են, ինչն էլ հնարավորություն է տալիս հանցավորին հենց հանցանքի վայրում բռնել։ Օրերս Արաբկիրի վարչական տարածքում այդպես էլ եղավ։ Դեկտեմբերի 5-ին ոստիկանության պարեկապահակետային ծառայության գնդի ծառայողները մեքենաներից գողություններ կատարելու կասկածանքով երկու երիտասարդի բերման ենթարկեցին։ Գիշերային շրջագայության ժամանակ Կոմիտասի պողոտայի բակերից մեկում նկատեցին երկու երիտասարդի, որոնք տեսնելով պարեկային մեքենան, ձեռներից ինչ-որ բան քցեցին և փախան։ Հետապնդեցինք նրանց, բռնեցինք և գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկեցինք ոստիկանության Արաբկիրի բաժին։ Իրավապահները պարզեցին կասկածյալների ինքնությունը՝ Արմեն Եղոյան և Նարեկ Եղիկյան։ Դեպքի վայրի զնությամբ ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները հայտնաբերեցին նաև, թե կասկածյալներն ինչ էին ձեռքներից գցել՝ մեքենայի մագնիտոֆոներ, պտուտակահան, ձեռնոցներ։ Խուզարկությամբ Եղոյանի մոտից նույնպես պտուտակահան, զանազան լարեր, էլեկտրոնային կրիչներ ու հեռակառավարման վահանակ հայտնաբերվեց։ Հետագա միջոցառումներով քրեական հետախույզները պարզել են, որ դեկտեմբերի 5-ի գիշերը Եղոյանը և Եղիկյանը Կոմիտասի 56-ից 58 շենքերի բակում կայանած 5 մեքենաներից դրան ապակին կոտրելով գողություն և գողության փորձեր են արել։ Հափշտակել էին, ինչ հնարավոր էր եղել՝ մագնիտոֆոն, բարձրախոս, էլեկտրոնային կրիչներ, անգամ թերմոս էին տարել։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։